Գյումրիանի մարզի հայերի միության նախագահ հայտնի գործարար եւ հասարակական գործիչ Աբրահամ Հովեյանը շնորհավորական ուղերձ է հղել Առաջին հանրապետության օրվա առթիվ։ Ուղերձում մասնավորապես ասվում է. Հարգելի հայրենակիցներ, ընդունեք իմ անկեղծ շնորհավորանքները հանրապետության տոնի առթիվ։ 1918 թվականի մայիսի 28-ին Սարդարապատի, Բաշապարանի, Ղարաքիլիսայի հերոսամարտերից հետո Հայաստանի Առաջին հանրապետության հռչակումը դարձավ հայ ժողովրդի համար մեծ նշանակություն ունեցող իրադարձություն։ Դարեր շարունակ օտարտիրապետությունից, հալածանքներից եւ զանգվածային տեղահանություններից հետո փոքր երկիրը վերջապես կարողացավ իրեն հռչակել որպես ինքնիշխան պետություն։ Թեև Առաջին հանրապետությունը գոյատևեց ընդամենը 2 տարուց մի փոքր ավելի, բայց հայ ժողովրդի համար այդ 2 տարիները խորհրդանշում են ազգային վերածնունդը։ Երիտասարդ հանրապետության առաջին քայլերը ցույց տվեցին ողջ աշխարհին, որ հայ ժողովուրդն արժանի է սեփական պետություն ունենալու եւ պատրաստ է կառուցել արդար հասարակություն։ Այսպիսով Հայաստանի Առաջին հանրապետությունը հիմք դրեց հայոց պետականության եւ մշակույթի հետագա զարգացմանը, վառ հետք թողնելով ժառանգների սրտերում։ Առաջին հանրապետության համառոտ պատմությունը վառ օրինակ է ինքնավստահության, կարևորության եւ նպատակին հասնելու ճանապարհին խոչընդոտները հաղթահարելու ունակության մասին։ Տոնի առթիվ մաղթում եմ խաղաղ երկինք, հաջողություններ եւ նորանոր ձեռքբերումներ՝ ի բարօրություն Հայաստանի եւ հայ ժողովրդի, ասվում է ուղերձում։